Այսօր Նիկոլ Փաշինյանի նախընտրական քարոզարշավը Նիկոլ Փաշինյանի ղեկավարությամբ մեր բակում էր, ու մայրիկս աշխատանքի գնալու ճանապարհին չէր կարող այդ հնարավորությունը բաց թողել արտահայտելու իր տեսակետը Նիկոլ Փաշինյանին անձամբ, քանի որ քարոզարշավը իմ համոզմամբ ոչ միայն միակողմանի քարոզչություն անելու տեղ է, այլ նաև լսելու թե մարդիկ իր մասին ինչ են մտածում։ Ու բնականաբար, ինչպես մամաս նշեց, երկու հիմնական դրդապատճառ ուներ իր ելույթը։ Նախ եւ առաջ մեր հայրենիքի շարունակական այս պարտվողական քաղաքականություն եւ հայրենիքի վաճառքը, Արցախի կորուստը, եւ երկրորդ, այսինքն անձնական դրդապատճառը, որովհետեւ այս ծախված պատերազմում, չեմ վախենա այդպես ասել, մայրիկս անհետ կորցրել է նաեւ իր եղբորը, հարազատ եղբորը, բժիշկ բուժծառայության փոխգնդապետ Հրանտ Պապիկյանին։ Մայրիկս ասել է, որ շնորհակալ է Աստծուն, որ հնարավորություն ունի այս ամեն ինչը անձամբ ասելու եւ համարում է, որ ինքը հայրենիքը վաճառել է։ Ինչից բնականաբար Նիկոլ Փաշինյանը ընկել է ցնցումների մեջ, հակադարձումները, քանի որ առարկայազուրկ են եղել, այդ ամեն ինչ ինքը, ով որ իրեն փորձում է ասել, որ ծախել է հայրենիքը եւ այլն, փորձում է արժեզրկել այդ մարդուն, ասել, բա դուք ուրեիք եւ այլն, քանի որ տեսել ենք շատ դեպքերում մարդիկ նաեւ զոհվածի դուստր են, բարեկամ են եւ այլն, այսինքն այս պատերազմը թակել է ամեն մեկի դուռը եւ ինքը չի կարողանում դրան այդ պահին բովանդակային պատերազմը, սկսում է բնականաբար ընկնել անադեկվատ վիճակների մեջ եւ իր բերած այդ խումբն էլ սկսում է գոռալ Նիկոլ վարչապետ։ Բնականաբար այս ամեն ինչը իրականում տարօրինակ էր, թե ինչի հենց այս տիպի ռեզոնանս առաջացրեց, այս տիպի հիստերիա առաջացրեց Նիկոլ Փաշինյանի մոտ, որովհետև մայրիկիս ասած որևէ միտք իր համար նորություն չէր։ Ինքը ամեն ինչ էլ լսել էր, եւ որ ինքը դավաճան է, եւ որ հողերն է վաճառել, եւ որ իր պատճառով հազարավոր մարդիկ են զոհվել, հարյուրավոր մարդիկ անհետացել են եւ այլն։ Բայց այսօր իր չգիտեմ, ինչ որ մի բան իր հունով չէր ընթացել Նիկոլ Փաշինյանի կյանքում, գուցեև արդեն նյարդերը գերլարված վիճակում են գտնվում եւ ինքը այսպիսի անադեկվատ պատասխաններ է տալիս։ Մայրիկս մասնագիտությամբ մանկաբարձ գինեկոլոգ է, իհարկե բժշկական կրթություն ունի, բայց հոգեկան առողջության մասին ավելի նեղ մասնագիտական դատողություններ, երևի թե ավելի պատշաճ կլինի համապատասխան բժիշկները տան։ Բնականաբար այդ միջադեպից հետո մայրիկս գնացել է աշխատանքի եւ որևէ արձագանքի կարիք, այսինքն չի ունեցել, ինքը մտածում է, որ ինչը որ իր կարծիքն է եղել, արտահայտել է եւ այդքանով սահմանափակել է։ Տեղեկությունները, որ բնականաբար պոլիկլինիկայից, որտեղ ինքը աշխատում է, աշխատանքից ազատման հրահանգներ են եղել, ես չեմ հերքել, այսինքն ասել եմ, որ քաղաքական հրահանգը այո եղել է մայրիկիս ազատելու, որը արտահայտվել է, որ իրան առաջարկել է սեփական դիմումի համաձայն հեռանալ աշխատանքից, բայց քանի որ որևէ իրավական հիմք չի եղել, բայց դժվար չի, ինձ թվում է ապագա ժամանակներում, չգիտեմ, 1-2 նկատողություն կարող է իրար հետ հայտարարեն ազատեն, չգիտեմ, այս պահի դրությամբ գոնե աշխատանքից ազատման հրաման չունենք։ Մայրիկս շատ
այսպես ասեմ, բնականաբար չի ուզում եւ մտադիր չէ սեփական դիմումի հիման վրա ազատվել աշխատանքից, որովհետեւ ինքը շատ կարեւոր եւ շատ պատասխանատու աշխատանք է կատարում։ Չեմ վախենա ասել, շուրջ 3 տասնամյակ աշխատում է որպես մանկաբարձ գինեկոլոգ ու գուցեև շատ ավելի շատ մարդկանց կյանք է տվել, քան Նիկոլ Փաշինյանը խլել է իր իշխանավարման 8 տարիներին։ Եվ կարծում եմ, որ դեռևս շատ հայ մանուկներ պետքա լույս աշխարհ գան հենց մայրիկից ձեռքերով։ Ուստի չեմ համարում, որ ճիշտ կլինի որևէ պարագայում, որ մայրիկս դադարեցնի իր աշխատանքային գործունեությունը։ Եթե լինեն աշխատանքից ազատման հրամաններ, չգիտեմ, բաներ, բնականաբար դրանք արդեն ասում եմ եւ իրա որպես դուստր եւ որպես փաստաբան, բնականաբար դրանք կվիճարկվեն դատարանում։